Tate, lëri van darber. Inchu es du, misht ins merjum, jethe chunes enger. Ari nëstenku khoseng shitak, mika kazi vahkot lë pastrak. Zirtos pake gara baghi pes, ches kara tu gara ves. Chikareli che, chikareli, chikareli che, chikareli. Chikareli lëselan ëntat, kërqot serenat. Vaj felo, oh my god. Chikareli che, chikareli, chikareli che, chikareli. Chikareli merjelan ëntat, talovin zaptak. Sirtes këcel kacutak. Ժողովուրդ ջան, ես կյանքում շատ բաներ կա առանց որի չես կարող ապրես։ Օրինակ ես չեմ կարող ապրեմ առանց սպիտակ Նիվայի ու առանց սառը Պիվայի, առանց սպիտակսի Հայկոյի ու առանց տրիկ Խչոյի։ Չեմ կարող ապրեմ առանց ավտոյով հոկտեմբերյան գնալու ու օթերով հետ գալու, առանց Սևան գնալու ու ճամփին շուր գալու, առանց Լևի գնալու ու առանց ուրոլոգի, ու վերջապես ես չեմ կարող ապրեմ առանց իմ Ամերիկայի ընկերու։ Հայկո ջան, I love you, ծավը տանը։ Եվայի ցեղ, կյաժու անուղեղ, սիլիկոններ, սիլիկոններ, լցրել եք ամեն տեղ. Այս կյանքը ինչ է առանց մուշեղ, ախր սիրում եմ քեզ շատ ուժեղ. Այս կյանքը ինչ է առանց մուշեղի բեղ. Չի կարելի չէ, չի կարելի, չի կարելի չէ, չի կարելի, չի կարելի տեղի անտեղի ապել մեր ցեղին, այդքան չոբան մի եղիր։ Կարելի է, հա կարելի է, կարելի է, հա կարելի է, կարելի է ապրել ես կյանքը, հա առանց կնիկ ու առանց ընկերուհի։ Ողջույն սիրելի հանդիսատես, փորձեմ ներկայանալ, ես Սերգեյն եմ, հասարակ շարքային աֆերիստ։ Օրինակ ես վստահ եմ, որ Հայաստանում ամեն ինչ վաճառվում է։ Նույնիսկ ընկերությունը, հիմա կասեք ընկերությունը չի վաճառվում։ Բա Օրանժը ո՞նց վաճառվեց եկա մեծ ընկերությունը։ Մի քանի տարի առաջ ես հասկացա, որ Հայաստանում ամենալավը գործը դա բրոկերությունն է եւ դարձա բրոկեր։ Ես սկսեցի բնակարաններ տալ վարձով։ Ես շատ մարդու եմ խափել։ Ոչ մի անգամ, ոչ մեկ ձեն չի անել։ Մի անգամ 8-րդ մասիվում բնակարան վարձով տվեցի։ Մարդկանց խափեցի, ասեցի, որ քաղաքի կենտրոնն է։ Մի հատ ձեն չանեցին այդ չինացիները։ Մի անգամ էլ քաղաքի կենտրոնում եմ վարձով բնակարան տվել, տանտերերը մեջը։ Մի հատ ձեն չանեցին այդ մարդիկ։ Բայց սրանից 2 տարի առաջ 2 տարբեր խմբերի վարձով բնակարան տվեցի, սարքեցին պատմություն։ Իմիջայլոց 3-ին զանգել էին Տաթևն ու Լիկան եւ խնդրում էին, որ ես նրանց համար նոր վարձով բնակարան գտնեմ։ Ախր ես չեմ հասկանում ես կանացի լոգիկան։ Ես ձեզ մի անգամ խափել եմ, ինչի՞ եք ինձ վստահում։ Այդ նույն բանը ոչ որ ուկրաինացի մերկա պարու հետ ամուսնանաս եւ վստահ լինես, որ մյուս օրը կարմիր խնձոր եմ բերել։ Տես բան չի լինում։ Լավ, մի խոսքով, հեսա այս պահին Տաթևն ու Լիկան դուրս կգան արդեն բեմարտակ, եկեք բարձր ծափարենք եւ դիմավորենք Տաթև, Լիկա։ Սերգեյ մեզ ուր ականջել։ Սկի Google Map-ը ցույց չի տալիս որտեղ ենք մենք։ Վայ Տաթև, Երևանում նենց թաղամասներ կան, որ Google Map-ի ծրագրավորողները ոչ կարան գրեն ու ոչ էլ կարան առավելևս արտասանեն։ Օրինակ Թոխմախ Գյոլ, Բոշի Մայլա, Մալականի Սադ, Ղրեր, Բոքսի Քուչա։ Լիկա, հա մենք հիմա կոնկրետ որտեղ ենք։ Տաթև, մենք հիմա կոնկրետ Թոխմախում ենք։ Ամսական $100 ուրիշ որտեղ կարանք տուն վարցենք։ Լավ, արի մտնենք տեսնենք այս Սերգեյը մեզ ինչ տուն առաջարկում։ Լիկա, եթե այս տունը հավանենք, խնդրում եմ առաջին հերթին զանգնենք փոխում, լավ։ Յա, բարև ձեզ երեխեք ջան, համեցեք, անցեք ներ, անցեք, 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 անցեք։ Յախք, յախք, ես ինչ ա, Սերգեյ։ Ահա, ես ուղղակի ձեզ մոռացել եի ասել, այս տանը երկար ժամանակ մարդ չի ապրել, ֆորտուշկեն բացենք թողի, երևի կողմով ա մտել, ես սա հետո կմաքրեմ, լավ։ Դուք ավելի լավ ա տեսեք տունը հավանում եք թե չէ, եկեք առաջ, եկեք։
եկեք։ Սերգեյ, մենք մինչև մարամասն չուսումնասիրենք, չենք կարող հասկանանք, հավանում ենք թե չէ։ Մարամասն եք ուզում, խնդրեմ, խոհանոցը, ճաշասենյակը, զուգարանը, ես գնացի ձեզ բարի ժամացերը։ Մի րոպե, Սերգեյ ջան, մի րոպե։ Հա։ Դու մեզ կարծեմ ասել էիր, որ այս տան բազմոցը բնական կաշվիցա լինելու չէ։ Ահա։ Բայց ի՞նչ է մազոտ։ Որտե՞ղ բնական կաշվիցա։ Թրաշ է եկել, հա։ Հա, իմիջիալով ձեզ ասեմ, եթե դուք ստեղ ապրեք, ցանկալի է բազմոցը շապատը մեկ թրաշեք, բայց թրաշելուց հետո միանգամից վրան չրստեք, որտեղ մռմռումա եւ դուս է տալի, լավ։ Հերոստացույցն էլ չի աշխատում։ Աղջիկ ջան, մեծ աղջիկես, չգիտես որ հերոստացույցը թաղապետի նման բան է, միջև գլխին չես տալի, չի աշխատում։ Ա, դու ի՞նչ ես առաջարկում, մենք էլ քո գլխին տանք, որ աշխատես մեր համար նորմալ տուն գտնես։ Եկեք ես պայմանավորենք, հա կամ վերցնում եք, կամ ես գնում եմ, որովհետև ձեր ժամանակը եւ հավեսը ես չունեմ երբեք։ Մի ոպե Սերգեյ ջան, մենք մինչեւ հերթով բոլոր սենյակները չուսումնասիրենք, չենք վարձի տունը, լավ։ Գնացինք, խթրեմ խոհանոցը։ Խոհանոցը։ Ահա։ Սառնարան չունենք։ Ա, ունեք, ոչ ունեք, մի վարքյա։ Խթրեմ։ Այսինքն, Սերգեյ, սա ճուլկի է։ Ահա, ապրանք առում եք, լստում եք մեջը, կախում եք բալկոնից, նորմալ սառում եմ նա։ Ուղղակի սա նախկին տիրոջ սառնարանն է, հիգենայից ելնելով ես առաջարկում եմ դուք ձեր սառնարանները օգտագործել։ Սերգեյ, դու իմ ներվերին արդեն ազդում ես, կարող ես այս ունիտազը տամ գլխիդ։ Սա նայել է։ Մի ոպե, այս ունիտազը ի՞նչ գործ ունի խոհանոցում։ Որտե՞վ ազիջ ջան, սա ունիտազը չի, սա պասուդամոյկեն է։ Ամանները դնում ես մեջը, ջուրը քաշում ես, ինքը նորմալ լվանում է։ Մի ոպե, ես չհասկացա Տաթև, եթե ունիտազը խոհանոցում է, բա այս տան զուգարանը որտեղ է։ Կլինի մեկ, վերջացնենք, ես քեզ հետո ցույց կտամ զուգարանը որտեղ է, դու կգնաս, հա մի քիչ դիմացի։ Սերգեյ, ես ընդամենը ուզում եմ իմանալ, այս տան զուգարանը որտեղ է ու վերջ։ Ստեղից երկու կանգար ներքև է, վերջացնենք մեքենայով տանը։ Այսինքն, եթե զուգարանը երկու կանգար ներքև է, լավ, բա մեր բաղնիկը որտեղ է։ Չէ, բաղնիկը ստեղ է։ Մի քիչ եսկո մեկեք, եկեք հետևիցս, գնացեք։ Հետո՞ն բաղնիկը։ Սերգեյ, այս խոտը ի՞նչ գործ ունի այս տան մեջ։ Հա, դե ուղղակի քրիշը ծակա, անձրևա եկե, պարկետները ծաղկելա։ Այսինքն, Սերգեյ, այս ի՞նչ է։ Բայց ասեք, որ սիրուն է։ Ծաղկազարդ երկինք, սենց պարկում ես խոտերի վրա, նայում ես երկենքին, հոգիդ հանգստանում է։ Սերգեյ, հա, չհասկացա, մենք ինչի կրիշ չունենք։ Ասես ջան, դու Ղարաբաղցի ես։ Ես մինչև հիմա Ղարաբաղցի եմ։ Բա դու կրիշն ինչ ես անում, ես մարդ բացի ասել եմ, դեղով կրիշ ես էլի։ Այ քեզ բա, լավ եկեք ես ձեզ շուլանը ցույց տամ, ավելի լավ է, շուլան ունենք, մարդ ա ուտում, մի գործեն, խնդրեմ։ Հա դե տարական է հիմա, հասկացան, ժողովուրդ ջան, հիմա մի քիչ էլ մեծ է հիմա։ Դե քաշի դրան, հա մենք չենք կարող այդ ապրել։ Ախալես մեծ տարականի լավը գիտեք որնա, որ տուն մարդ-մարդ ամտում հաչում-աչում է, դու քեզ։ Շպրտի այդ տարականը։ Այս դաշանը, բայց դու գնա Ջեկո ջան, գնա, ցավ։ Ինձ այսքանից հետո ահա որ հետաքրքիր է մեր ննջարանը։ Դու մեր դու մեզ ասել էիր, չէ՞, որ մեր պատուհանից մասիս է երևում, ամեն ցույց։ Իհարկե, խնդրեմ, եկեք, խնդրեմ։ Խնդրեմ։ Մասիս Կարապետյան 1926 2016 Սերգեյ, այս տունը գերեզմաններում է, ուզում ես ասես մենք ապրելու ենք մեռելների հարևանությամբ։ Բա թե չէ, միչև այդ հարևանները ովքեր էին որ։ Սերգեյ ջան, նորմալ մարդիկ կարևորը ողջ է, ինչ գիտեմ, ուսուցիչներ, գիտնականներ, բժիշկներ։ Իսկ իրաց աշխատավարձը ինչքան էր։ Ենթադրենք 100,000 Են ասա մեռած մարդ են եղել, ինչ տարբերություն ունի, իրաց է ապրել։ Սերգեյ, դու ոչ չես հասկանում, որ մենք աղջիկ ենք, մենք չենք կարա գերեզմաններում ապրենք։ Էդ գիտեք ինչից, հա, որովհետև դուք չգիտեք գերեզմաններում ապրելու առավելությունը։ Որ ուշտուն գաք ձեր հետևից չեն բամբասի։ Առավոտը չեն գա ձեր տուն կոֆե խմելու։ Տրանսպորտի խնդիր ընդհանրապես չունեք, միշտ գիշերը 4-ը 51 համարի կատաֆալք են աշխատում։ Ձեր համար պարկած սիրուն գալիս եք հասնում եք տուն։ Ուտելու հետ կապված բաբշե պրոբլեմ չունեք, խնդրեմ ոսկե օղորմաթաս ռեստորանային համալիր։ Ընդենց խունկ են տալի, մատերը թե։ Ոյ ասվեշ, Տաթև գնանք էլի, խնդրում եմ գնանք։ Գնացինք, մենք մի վարկեն չենք մնա ստեղ, գնացինք։ Հաջողություն։ Ապրես Սերգեյ ջան,
Ապրես։ Հողին մունած, հողին մունած։ Քո շնորհիվ աղջիկները էլի հետ կգան ու մեր հետ նույն տանը կապրեն։ Այո, այո, այո։ Լավ կազմակերպեցինք։ Մենակ մի հատ հարց է ինձ հետաքրքրում։ Ասա, ասա Ֆելո։ Դու ո՞նց ես կարողանում մարդկանց տես խափես, համոզես, ֆրսնես։ Ես քեզ ասեմ Ֆելո, սովորի։ Յուրաքանչյուր մարդուն պետք է ցույց տալ ինդիվիդուալ մոտեցում։ Օրինակ ինձ գիտես էսօր ինչա հաջողվե։ Ինչ։ Ես էս համերգին մի հատ մարդու եմ կարողացել հրավիրել, որ կյանքում Հայաստանում ոչ մի համերգի չի եղել։ Ովա որ։ Իմիջայլոց սիրելի հանդիսատես առիթից օգտվելով եկեք բարձր ծափարենք եւ դիմավորենք Հայազգի աշխարհահռչակ ռոք երգիչ Սերժ Թանկյան։ Հավատացիք, հա։ Գիտես էս ժողովրդին ինչն է հեշտ։ Ինչ։ Ուղղակի խապելը։ Ես արի հիմա գնա քեզ Պուտինի մոր հետ ծանոթացնեմ, արի։ Սիրելի հանդիսատես, մի կողմից ես շատ ուրախ եմ, որ այս բնակարանը տվեցի այս երկու խմբերին, որովհետև եթե ես չտայի, Արսեն ու Լիկան իրար չէին հանդիպի եւ չէին սիրարվի։ Իսկ թվում է նրանք շատ շուտով նույնիսկ ամուսնանալու են, բայց մի քիչ շնորհք ունենային, գոնե ինձ քավոր կկանգնացնեին։ Իմջայլոց ես մտածում եմ, որ այդ ամուսնությունը տեղի է ունենալու հենց այսօր։ Եկեք պատկերացնենք Լիկան եւ Արսենը եկեղեցում։ Գնացինք։ Արսեն, բայց ճիշտ ենք անում, որ եկել ենք եկեղեցի թաքուն ամուսնանանք։ Հա, բայց ինչ ենք անում, մտանում ենք ավելորդ ծախսերից խուսափելու համար, տենց։ Արսեն, լավ էլ ինչ ավելորդ ծախս, ախր ես ուզում էի խորսի շոր հոգնեի, ճոխ մեծ հորսանի քանենք ռեստորանում քեֆ ունենք։ Լիկա, ես այդ ծախսի մասին չեմ խոսում։ Դու պատկերացնում ես, որ հանկարծ հրաչը իմանա մեր մասին։ Իմ ողնաշարի վիրահատության ծախսը շատ թանկ կնստի մեր վրա։ Մենք էլ նորաստեղծ ընտանիք ենք, մենք մեզ դեռ ճոխությունների չենք կրթուլ տանք։ Հանգիստ ամուսնացի։ Լավ։ Ո՞տեր հայրը երբ կգա։ Ճիշտ է, բայց ո՞ր է։ Հələ մի րոպե։ Էն տեր հայրն է եկեղեցու աստիճանները տենց սպիտակ նիվով բարձրանում։ Արսեն, դու մոռացել ես, որ տեր հայրը Բենտլիով է։ Ես հրաչն եմ։ Ո՞նց հրաչն եմ։ Ես հրաչն եմ, որակ միտը խոշնվի։ Որակ միտը թաքնվի քեզ չմտի։ Որտեղ։ Ես մեր թերի դողության խծիկում թաքնի, ստեղ շուշտ ու գիմ ստեղ։ Աստված ես մի ճապատու։ Հանցրում եմ ես։ Արի որ ծավոտ ամեն։ Ո՞նց ես։ Լավ հրաչն, դու ո՞նց ես։ Լավ չեմ, քուրս, դու ո՞նց ես։ Ինչի լավ չես։ Ինչ է աղել, ինչ ես եկել եկեղեցի։ Էրոզ եմ տեսը։ Չերոս։ Էրոզիս մեջ այն գափել հրեշտակապետի տեղակալի շոֆերը եկավ, ասեց. Արգելի որդիակ, դուք սպառել եք ձեզ թույլատրելի մեղքերի քանակը։ Խնդրում ենք մոտակա եկեղեցում կատարել մեղքերի թողություն, այլապես ձեր կյանքը կարգելափակվի։ Ասեց ու ինչա արեց, ցավը տանեմ, կորավ։ Հիմա էս 3 օր անընդհատ քնում եմ, որ Էրոզիս մեջ էլի տենամ, չկա ցավը տանեմ։ Ասացս ինչ եկել եմ մեղքերի թողության։ Հա։ Բո Ես ինչի եմ եկել, ես ճիշտ ասած եկել եմ իմոն վառելու, վառեցի, հիմա գիտես ինչ եմ մտածում, մտածում եմ կարող է դու ինձ տանը թողնես, հետո գաս մեղքերը թողնես։ Չէ, ցավը տանեմ, դեն շիլնի քուրս, էսի շատ կարևոր հարց է, ես մի հատ հեսա մեղքերը շուտ կթողեմ, հետո կգամ քեզ կթողեմ տունը, արի ցավը տանեմ, արի մի հատ ես տերտերի հետ շփվեմ։ Հա, բայց… Արի… Քուրս… Մի հատ բան հարցնեմ, էլի։ Հա։ Եկեղեցի մտնելուց առաջ խաչակնկվում են, չէ՞։ Էդի ո՞նց արվում, աչից ցախ, թե ցախից աչ, մոռացել եմ, էլի։ Հա, դե ճիշտն ասած տարբեր է, հրաժ ջան, օրինակ կաթոլիկների մոտ աչից են խաչակնկվում, իսկ առաքելականները ցախով։ Իսկ հանրապետականները։ Հանրապետականները դե ո՞նց ուզում ես տենցել առաջ, ճիշտ է։ Հա, ցավը տան։ Դե սպասի ես եկա։ Բարի գուն տեր այր։ Բարի գուն տեր այր։ Բարև հրաչ ջան։ Չհասկացա տեր օպար ջան։
Ես դու իմ անունը որտե՞ղ գիտես։ Աստված ուշեց ինձ քո անունը, Վորդիակիմ։ Բարվ ձեզ։ Տեր օպար ջան, ոնց գծում բռնում եմ ին վրով ստե ասածա, ցավը տանը։ Եկել եմ մեղքերի թողության, բայց մի պայմանով ես իմ մեղքերը քեզ կպատմեմ, որ երթվաս, որ վերջում քաղմաս չես զանգելու։ Որը սարև, Վորդիակիմ։ Հա, ի՞նչ էի գլուխը ցավացնում, տեր օպար ջան։ Ես իմ կյանքում շատ գլխիցս մեծ մեղքեր եմ կերել։ Օրինակ այն օրը տունը նստած էի, տղեկից մեկը զանգեց, թե բա հոկտեմբերանից քեզ լավ խոտ ենք բերել։ Դե, ոնց բացատրեմ ինչ խոտի մասին, ավի քիչ ամաչումել եմ։ Այն կարմեն ձուկը չի, ցիթորանն է չի։ Հասկացա, Վորդիակիմ, շարունակիր։ Բայց դու տերտեր ես, դու որտեից հասկացար։ Վորդիակիմ, բոլորս էլ մեղսավոր ենք այս կյանքում։ Հա, ի՞նչ է գլուխը ցավացնում, տեր ցավը տանը։ Զանգեցի մեր մուճոյին, իչով մերյան ծխեցին, կես մուճոն մեռավ։ Ինչպես թե, ֆաստորեն դու խախտել ես մի սպանիր պատվիրանը։ Դե մի սպանիրը որն է, մի սատկսրու էլի։ Ասածս ի՞նչ է, տեր հայր, կները ցավը տանեմ, չէ՞ ուզում։ Ներված ես, Վորդիակիմ, կարող ես գնա։ Դո չէ, ուր գնամ, լեն կամ բանկա պատմելու։ Ուրեմն այն օրը հայատը կանգնած է, մեկ էլ միած շատ սիրուն աղջիկ իր շանեց ինձ մաներ գալի։ Սիրտս քաշեց, մոտիկացա կպցրի տարասաունա։ Պաստորեն դու խախտել ես մի շնացիր պատվիրանը։ Ի, ես ինչ ես ասում, ցավը տանեմ, հորսարև ես այդ շանը մատով չեմ կտրում։ Գնայած մի անգամ գյուղում էի, բան չկար անելու, անկախ ինձ խախտեցի մի եշացիր պատվիրանը։ Այդ վրես ղժում ես, տեր օպար ջան։ Ես ինչ ասակի վրա եմ զարմանում։ Ի՞նչ։ Ես Վորդիակի մլացում է։ Բա ուրիշ։ Ուրիշ, հա, ուրիշ։ Երկու օր առաջ Քոբուլեթիում խախտել եմ մի վրացի պատվիրանը։ Ներված ես, Վորդիակիմ, կարող ես գնալ։ Ա, ուր գնամ, ցավը տանեմ, մի անգամ էլ են մի ստիր պատվիրանն եմ խախտել։ Ընտրությունների ժամանակ իշխանական տեխնասույց փող վերցրի, բայց գնացի ընտրեցի ընդդիմադիրներին։ Ինչպես է, Վորդիակիմ, թխիր թող գա։ Այո։ Դու կատարել ես բարի գործ եւ այդ իսկ պատճառով ես կզեղջեմ քո բոլոր մեղքերը 20%-ով։ Տեր օպա ջան, դու ծմեր պապին ես, ասի սելի տակ ես մտցում։ Հա ջան։ Ջան, գնանք արդեն ժամանակն է, մտածում եմ։ Չէ, ծավալանեմ, հլը մի րոպե, տեր հայրը ինձի 20% զեղչ արել, հլը մի րոպե։ Հա, ուղղակի մտածում եմ կարող է տեր հայրը շտապում է։ Այո, կյանքս։ Ինչ ասի։ Ինչ ասես։ Հրաշյան, ուղղակի քանի որ դու վաղուց եկեղեցում չես եղել, դու չգիտես, որ այստեղ տղաներին ասում են Վորդիակս, իսկ աղջիկներին կյանքս, չէ՞ տեր հայր։ Այո, կյանքս։ Ես ի՞նչ թազա թիտիզություն։ Լավ, ծավը տանեմ, դու սպասի, հեսա ես վերջի մեղքը մի հատ տերտերին ասում եմ ու գամ։ Սպասի, ես եկա քեզ տանեմ տուն։ Տեր օպար ջան, մի հատ էլ մեղք կա, բայց հլը չեմ գործել, ցավը տանեմ, հենց հիմա գնում եմ գործելու։ Ես քեզ ասեմ, դու քո մոտ գրի, միանգամից SMS-ով կներես, էլի ցավը տանեմ։ Ասա, Վորդիակիմ։ Ուրեմն ես քուրս մի հատ գյադու հետ հանդիպում, ուզում են թաքուն պսակվեն։ Ես էլ էտ ամեն ինչի դեմ եմ, տեր ախպեր ջան, ուզում եմ հետո մետ Արսենին բռնեմ ու ասեմ ինչ եմ անելու։ Մի գողացիր, պածեզդի դեմից, մի շնացիր մեր տան պատվալում, ու մի սպանիր պրոստ ուրակով, այդքանը ցավը տանը, մերսի, գնացի։ Կանգ առ, Վորդիակիմ, դու այդպես հեշտ չես ներվի, որպեսզի ներեմ ես քո բոլոր մեղքերը, դու պիտի կատարես մի շատ կարևոր բան։ Ասա տեր հայր ջան, ինչ ուզում ես ասա, ես կկատարեմ։ Վերցնում ես մի նռնակ եւ հաշված րոպեներ հետո քեզ կմոտենա հրեշտակների ջոկատը ու դու կկորցնես քո գիտակցությունը, բայց հետո կարտանաս գլխավոր հրեշտակապետի կաբինետում եւ այդտեղ էլ կարող ես քավել քո բոլոր մեղքերը, Վորդիակի։ Եղավ, ցավը տանեմ, ես հենց հիմա գնացի նռնակի հետևից։ Դուրս հետո ես քեզ կզանգեմ։ Օրսի մենք չենք ասացի դուք ինձ ավագ գնաց։ Միկա, կարևոր չի, հիմա կարևորը հանգիստ կամուսնանանք, կաննի։ Ոնց Արսեն, բա հրաչի մեջ չի խանգարի էլ։ Լիկա, հրաչի միջև վերթից դուրս գա, Արտուրիկը արդեն բանակի վախտերը կլինի։
Արսեն Արտուրիկը ով է։ Արտուրիկը, լիքա, մի քանի։ Սիրելի հանդիսատես, նոր շատ մի հետաքրքիր տեսարանի հանդիպեցի, հյուսիսային պողոտայով քայլում էի, տեսա Մուշեղին և Ֆելոին անցորդների համար երգելիս և փող աշխատելիս։ Եկեք բարձր ծափարենք, Մուշեղ, Ֆելո, գնացինք։ Լավ էլի Մուշեղ, առավոտից տեղ կանգնացենք ընդամենը 750 դրամ փողը հավաքվել, հետ ինչից ա։ Հետ գիտես ինչից ա, որովհետև ռուս աղջիկը անցնում երգում ես հայի աչեր, ոստիկանը անցնում երգում ես վոդկակայա դոլյա վարավսկայա, նախկին կրթության գիտության նախարար Արմեն Աշոտյանն անցնում երգում ես մազիրը դրի հանկլապիտոն է։ Ել այդքանից հետո մեզ ով փող կտա։ Ու ինչ ես առաջարկում։ Առաջարկում եմ ամեն անցորդին համապատասխան երգ երգենք, եթե այդ անցորդների դուր եկավ այդ երգը, իրանք հաստատ մեզ փող կտան։ Չի աշխատի դա։ Աշխատող տարբերակ կա, ինձ լսի։ Ո՞վ է գալիս։ Նայ, նայ, Վաչե Համարյանն ու Լիլիթ Հովանիսյանն են գալիս։ Հա։ Հիմա իրանց երգերից մեկը երգում ես, իրանք մեզ փող են տալիս, ես քեզ խոստանում եմ։ Գնաց։ Լավ է։ Ու էլի, էլի քեզ թողնելու է, փախչելու են մարանց վարանելու, զղջալու է սույց որոնելու, խեղճալու է ու վերադառնալու։ 5000 դրամ փող տվեցին, Մուշեղ։ Պատենում ես, որ ասում եմ աշխատող տարբերակա չես լսում։ Փաստորեն։ Ասենք սա աշխատեց, արաբների համար ինչ երգեմ ես։ Արաբների համար նույն երգը նվագի, ես կերգեմ։ Դավայ։ Գնաց։ Ուելի, ուելի, ուահլա, ուելի, ուահլա, ուելի, ուելա, ուելա, ուելու, ուելի, ուելի, ուահլա, ուելի, ուելի, ուահլա, ուելի, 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 ուելա, ուելի։ Սրանք էլ փող տվեցին։ Բա իրանց ազգային երգերից է երգում, ոչ տան։ Թուրք տուրիստները։ Հա, այս թուրք տուրիստների համար նվագի ես կերգեմ։ Գնաց։ Նամակ, նամակ, նամակ էլ կստանաս, խաբար, խաբար, խաբար էլ կստանաս, ամբույթ կստանաս կոյարից։ Ես փող չտվեցին։ Մամատ, մամատ, ես էլ։ Մենք ինչի տենենք, որ ձերի աշխատ։ Ֆելո, հետ արի, Ֆելո, հետ արի, մի կակազի, Քիմ Քարդաշյանն, արի, արի, երգի փող տա։ Դավայ, դավայ։ Երգի, գնաց։ Սարերի հովիմ էլ են, հովիմ էլ են, հովիմ էլ են, Քարդաշյան… Ֆելո, միրոպ է, ստոպ։ Դու չգիտես, որ Քարդաշյանը հայերեն չի հասկանում, պետք է անգլերեն երգես։ Ես։ Ես կերգեմ, նվագի։ Գնաց։ I see a trace of green red roses too, I see the blue for me and I think to myself, oh, what a wonderful world. Ըմ Ֆելո, ինչ տվեց։ Լայք տվեց, Մուշեղ։ Արես կնիկը չի հասկանում, որ լայքով չես կարա վարկ փակես։ Նա ինչ է։ Թաթուլ Ավոյանը։ Յա, Թաթուլը։ Նա ինչ ես անում, հիմա Թաթուլի համար նվագում ես, ես կերգեմ։ Գնաց։ Էվոյո պերեսայ մատանքո կանքո պերեսայ։ Մուշեղ, Թաթուլ Ավոյանն է, ինչ է համար ես կարուզո երգում։ Լավ եմ անում, հասնում է իրան։ Թե չէ ինչ է, սաղորը տաքսուս մեջ, դրա համար էլ փող չենք աշխատ։ Արտո Թունջ Բոյաջյանը,
Ես Արտո Թունջբոյաջանի համար մի հատ այս առօրյա իր երկրից տավի։ Գծեմ շնչեմ փոշի, գծեմ շնչեմ փոշի, գիշերները յարո ջան։ Ինչքան է գցել գլխարկի մեջ։ 2 գրամ։ Հա, իրա դեպքում նորմալ է։ Վայ, հլենայ։ Սիրուշոն։ Հա։ Հնասեմ են նաչում բաջի, խարաբավան նաչում բաջի։ Հնասեմ են յորկաս բարյեք, բայի։ Ուշեք։ Ինչ ես անում։ Փող չտվեց։ Ինչ փող, վախեցա փախա։ Ածես։ Արմենչիկը։ Եա, Արմենչիկը։ Արմենչիկը։ Մի հատ դամպայի իր անունից հատուկ նվիրում են բոլոր ճուզողներին։ Դավայ գնաց։ Գնաց։ Վաստակավոր ենք։ Ասանքան Գնա՞ք։ Ինչի՞։ Հենա ինչքան փող ա տվել։ Կարանք համ քո պարտքերը փակենք, համ իմ, համ էլ Հայաստանի արտաքին պարտքերը։ Այսօր ես ինչ օր ա։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը։ Յա, Պուտինը։ Նայ, Պուտինի համար նվագի ես երգեմ, դավայ։ Համոզված ես։ Գնաց։ Բարի հայրի հրատները մսել է Սրդի բոլոր ուրածներին հասել է Սրդի բոլոր ուրածներին հասել է Ուշեղ։ Սավոտան։ Թողերը վերցրու, քանի ձեռնեցը շեղխել է, թռանք։ Ուրեմն սրանից ուղիղ 2.5 տարի առաջ այս հրաչը գիշերը հարբած գալի մտնում է տուն, տղեկին բռնացնում է, ու մի հատ կռիվ է սկսում, քաշքշոց, դանակարություն, քֆուր, քյաֆար, մի խոսքով տղեկին բռնում, տանում են 2.5 տարի դատում են։ Ընդ Սերգեյա, Մուշեղա, Ֆելոյա, հրաչը խառը տանում նստացնում են։ Մենակ Արսենն ան, դե բլստում դեկիտեք էլի պապան ոստիկան արան։ Հիմա այսօր Բերթի պետը կանչում է տղեկին, ասում է պետք է գաղութի վերջի զանգանեք։ Ես քո հետ, հա՞։ Չէ։ Լավ, սկսում ենք։ Տխուր ենք եւ հուզված։ Հուզված ենք եւ շփոթված։ Այսպիսի հուզմունք եւ շփոթմունք ապրել ենք մեկ էլ 2 տարի 4 ամիս առաջ, երբ արևոտ մի օր մտանք գաղութ այս լուսավոր, որը մի հետաքրքիր աշխարհ էր իր բազմաթիվ անհայտներով։ Արա, ստեք սովա գրե։ Դու ես գրե։ Եսի ա գրե։ Ովշում ես իմ բարերով եմ ասում։ Գաղութի վերջին զանգ, մեր հանցավոր կյանքի անլուր վկա, մեր թրթրուն ույզերի թարգման, դու այն հարազատն ես,
որի կարիքը զգում ենք միայն բաժանմանը։ Այո, հիրավի այս պահը հուզիչ է եւ պատասխանատու։ Ամունիստ, ոմանց համար պարզ բար, իսկ մեզ համար նոր կյանքի սկիզբ։ Ազատվում ենք մենք այսօր, մեզ հետ տանելով միայն բարի հուշեր։ Սան 5 տարին բոլորած, ու թևերը սոլորած, վրես քրյական հոտված, մտա գաղութն այս օրտված։ Հախուստի ես դիմեցի, բայց ինձ բռնել տվեցին։ Ու հասկացա ես մի բան, բռնել տվողի մաման։ Բաղնիքում լողանալիս, օճակն ընկավ իմ ձեռքից։ Ես կրացա, որ վերցնեմ, ու էլ առաջվանը չեմ։ Իսկ այժմ մի քանի շնորհակալական խոսք այն մարդկանց, ովքեր ջանք ու եռան չեն խնայել մեզ դասքի առակելու համար։ Այո, դու մեզ համար մայր ես եղել, կսիվ ես բերել ու տոլիկ, ախ ես ոնց ես շերմակել մեր առաջին կլուշտին։ Ես մեր բերդի պովերների անաղույուղ ճաշն եմ սիրում, մեր հին հացի ողպանման կանաչավուն փառն եմ սիրում, արնանման չեֆիրների նեխած ձվի բույրը վարման, բորշի մեջի տարականի հեզաճկուն պարն եմ սիրում։ Իսկ այժմ հումորային համարներ, առաջին համարը ամուսնություն գաղութում։ Որդյակս տեր ես, տեր եմ, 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 տեր ես, տեր ես, տեր եմ, տեր ես, տեր եմ, տեր ես, տեր ես, տեր ես, տեր ես, տեր ես, տեր ես, Գովաստ! Բա ես դուրը ոնց բացեմ, բա ես լուսամուտները ոնց եմ բացվում, ոնց փախնեմ ես գաղութից։ Վստահելի դուր, ճաղերով լուսամուտ, հասցին անփոփոխ, գորիսի գաղութ։ Այժմ համար հայ դատավորը։ Քանի որ մեղավորը կատարել է մի շարք ծանր հանցագործություններ, դանակարություն, սպանություն, գողություն, դատարանը որոշեց ձեզ ազատ արձակել։ Ձեր վերջին խոսքը։ Մերսի, պապ ջան։ Ճարժի տղես։ Ահա այս դառը նոտայի վրա է ցնցած ես բարոյական։ Ես ուզում եք ավարտել այսօրվա մեր ելույթը։ Հերանում ենք մենք գաղութից արցունքով աչքերով։ Ու խոստանում ենք, որ մի օր հետ ենք գալու։ Ես ասում եմ, դուք բերեն այդ քրիչը խոսք։ Լա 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 Ինչ պես, ես ոնց անցան, ոնց եկան, հերացան։ Օրերը կախարդական, փախուստներ մեկուսարան։ Ու կարծես, հերեք էր դեռ, դատելու դատարաններ։ Ախ ես ոնց է չերմակել, Բերդի պետը մեր ջահել։ Դու նստած էիր այստեղ, կամերիս ընկեր մուշեղ, բայց այսօր արի ու տես, ես կարծես սիրում եմ քեզ։ Ու հնչեց զանգը հնչեց, ու հնչեց վերջին անգամ, վերջին նարուշնիկով մի
քիչ մեծ ոչկեքով կարոտելու ենք մենք դավութլու բոլորին, բայց ինչ առած պիտի գնանք, աղբեր ջան, նստեք բարով։ Բեն, ես իշ գեղացի օլիգարխի տեսքը, ես պուչուր հովը ինչ ես հակել։ Պարապեր հակել ենք, մայք ես բան։ Ինչ այլ, ես ինչ ես եք է։ Ես մի կանար էր շմետ տղա եկա, ասաց իրա Արսանիկ ուզման էր ֆուլ հաուս սրճանում կազմակերպի, ուտես թանգանոց Արսանիկը էլ է ուզում, թեց հայտնի երկիշներով, թանգանոց թամադով, բանով։ Լավ։ Ես էլ 100,000 դոլար փող վերցրեցի, ասեցի այդ լրիվ շոու մասը ես կկազմակերպեմ, ու սենց էլի։ Բայց այդ 100,000-ի մեջ կտեղավորվես Ռուբեն։ Մտածել եմ այդ մասին, Սերգե ջան։ Մուշեղին կանչեցի, ասեցի մի հատ Արսանիկ կա, այս խեղճերը ունեն չունեն 5,000 դոլար փող ունեն։ Ահա դու չարտար լեզուն ես, արի դու Արսանիկը վարի, այն Արսենը տաղանդավոր երկի չէ էլ, այդ երկիշների փոխարեն երկի չեն ջոգ էլի։ Բայց համաձայնվեց։ Համաձայնվելը ո՞րն է, ուրախությունից դարավ Պարի պետական անսամբլը, դու տեսնել մենակով ո՞նց էր բերդ պարը։ Բայց այդ Արսանիկը երբ է սկսվելու Ռուբեն։ Արսանիկը ծամը տան ժամը զլավնա։ Հա, Արսանիկը ես սկսում է, հենց հիմա գալիս են էլի արդեն։ Հա, դե ես գնացի Սերգե ջան լավելի Դանովիխ կայարան։ Ռուբեն, Դանովիխ ստրեչ։ Հա, կներես, մի կանգար վերև ասացի, ծավը տանդել է։ Ես գնացի։ Ես մտածում եմ ինձանից աֆերիստ մարդ չկա, բայց պարզվում է կա։ Եկեք տեսնենք, թե ինչպես են այդ ամենի տակից դուրս գալիս Մուշեղը եւ Արսենը։ Գնացինք։ Բարի երեկամ, քանի ցածկամով, հացից թզվեղ սարքով, արագաչափերի ու կարմիր գծերի մասին քփուրներ հյուսող, իմ ստեղծագործան ժողովում։ Ունախ եմ ձեզ ողջունել Ֆուլ Հաուս սրճարանային համալիրի այս գեղեցիկ և ընդարձակ սրահում։ Ձեր հարսանյաց տոնն է այսօր, խմելու եք մինչև լույս, գիտեմ պես անշատ ա ուզում, որ հարսիկը լինի կու… Նորմալ տնական աղջիկ, դե ուրեմն բաժակ լսնենք, դիմավորենք մեր զույգին, թող կավորը լինի վկա այս գեղեցիկ խնջույքին։ Իսկ այս գեղեցիկ հարսանեկան արարողության հովանավորն է մեր հարսիկի քերի Վարդան Հոպարը։ Ունեք խնդիրներ պասպորտ սեղանում, ձեզ նեղացրել են գայշտիկները, կամ խնդիրներ ունեք հարկայինում կամ հարկադիրում, զանգահարեք ազգային ժողովի պատգամավոր Վարդան Հոպարին և նա կլուծի ձեր բոլոր խնդիրները։ Վարդան Հոպար, մուտքը հետևի կողմում։ Սիրելի բարեկամներ, իսկ հիմա եկել է ժամանակը, որպեսզի մենք բոլորս միասին վայելենք մեր հարսիկի և Փեսայի գեղեցիկ հարսանեկան տանգոն։ Իսկ այս գեղեցիկ տանգոն կծաղկացնի սիրված և ճանաչված երգիչ Էրիկ Կանապետյանը։ Էրիկ Կանապետյան, ձեր ծափահարությունները։ Ժողովուրդ ջան, Էրիկն է, ես էլ դուրս եմ ասում, Էրիկն է, ես այս սկզբից տեսա, Էրիկը չի, ասի Էրիկը չի, էլի, բայց Էրիկ ջան, ցավը տանեմ, տելևիզորով նայում եք, ես փուչուր-մուչուր քիպնիկ տղա ես, բայց փաստորեն լավ է, բոյով, բուսատով, սինուն, սիմպաթիշի տղա ես, որ շարունակվի, այն արամեին կտաս կանցնես, ախպերջան։ Էրիկ Կանապետյան, հիմա նա ինչ ես անում, Էրիկի ձենով երգում ես, ու Սաբորին ուշադիր ես, Վարդան Հոպարին ուշադիր ես, Էրիկ Կանապետյան։ Մոսին։ Ջուման հույս, դու հույսի մի լույս, հյուրերի մեջ բյուր, դու հարուստ մի հյուր, հարսիկի քերին է,
սմիլիարդ է դարձած Հարսը ուպ է սան պարեն ծուցադրում Բայց ավախ նրած շան տեղ չեն դնում Բոլորը նայում են կեզ ապշում Հառաջին դու դեմքն ես ումիակ Դոլարներ շապաշ տվող էրակ Դանլի ճում կամ միենի Գնա քանի չես Իսկ հիմա սիրելի բարեկամներ Ուրեմն ակամայից մի հատ անեկդոտ օրինացի Ուրեմն այս աբարանցին շատ աբարանցի ինքերներ ունենք թող ոչ մեկ մեզանից չնեղանա Ուրեմն աբարանցին թազա քնիկա առնում հինգ անգան ուղարկում է գյուղ որ գյուղի բարեկամները դաշտերում չլեն Ինչ եմ ուզում ասեմ, սիրելի Փեսա ջան, ես ցանկանում եմ, որ դու քո կնոջը այնքան լավ պահես, որ ինքը կյանքում չհնանա։ Յուղը տեղը պահի, կաբլուկները ժամանակին փոխի, բայց ոտը դե գազից չհանես։ Իսկ հիմա եկել է ժամանակը հարգելիներս, որ բոլորս մեր նվերները հանձնենք, ես գիտեմ, որ մեր Փեսան շատ մեծ վարկերի տակ է մտել, որպեսի կարողանա ոտքցել մեր հարսիկի կողմի հետ, ի դեմս Վարդան Հոպալի, Վարդան Հոպալ ցանկացան են հոպ։ Մի խոսքով, հիմա բոլորս մեր ծրարները վերցնում ենք և հանձնում ենք մեր Փեսային գեղեցիկ երաժշտության ներքո, իսկ այս գեղեցիկ անարողությունը կծաղկացնի մի երգիչ, ում ժամանակին անվանում էին հայ երգի փոքրիկ դելֆի։ Հայ երգի փոքրիկ իշխան, հա, կներեք, ձկան անունը մոռացա։ Դիմավորեք, Գուրգեն Դաբաղյան։ Հյուրերը քո անհամար, բերել են լիքը ծրար, լիքը ծրար։ Հաշվում ես դու անդադար, ծրարում կամիչինը $100։ Վարկիտակին, դուրսարի ժամանակին, նվերդ փող դուշինիր, բարքերդ ծով միշինիր, Վարդանակո ծավտանիր, Վարդանակո մեջ կլինիր Գուրգեն Դաբաղյան կծապարը, Գուրգեն ջան, նիրոպես պասի, Գուրգեն ուր ես գնում, արի, այդտեղը արի Գուրգեն ջան, քեզ գիտես, Գուրգեն նա ժողովուրդ ջան, ես հենց սկզբից տեսա, ասեցի Գուրգենը չի Գուրգեն ջան, ցավը տանեմ, մենք բոլորս քեզ այսքան ժամանակվանից ճանաչում ենք։ Բայց փաստորեն մեծացե, բոյովացե, սիրուն սիմպաթիշնի տղա ես դարես, ես որ շարունակվի, այն արամեին կտաս կասես, ախպետ։ Դե գնա քանի չեմ ձեզ։ Մերսի։ Շարունակում ենք այսօրվա երեկո։ Շարունակում ենք այսօրվա երեկո հարգելիներս։ Ուրեմն Ես առաջարկում եմ, որպեսի բոլորս բաժակ բարձրացնենք և խմենք մեր շատ սիրելի հարգարժան Քավորի կենացը։ Քավոր ջան, ես ցանկանում եմ, որ դու մեր նորապսակների գլխից Թաթայի գլխարկի նման անպակաս լինես։ Քավոր, այս Քավորը ոնց որ խմե իրան կորցրել է, հա։ Մի խոսքով, եկեք բարձր ծափահարություններով դիմավորենք Թաթա Սիմոնյան, ով մի գեղեցիկ երգ կնվիրի մեր հարբած Քավորին, գնացինք։ Առավոտից մինչև հիմա խմել ես ու խմել Հարսի տանը կոնյակինի իրար ես դու խառնել Հետո եկել ու դահլիճում ծտի արա խմել Բայց որ ամենավատը դու ես նոր ենք հասկացել I'm in love.
ջան, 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 հիմա բոլորը միացի եկեք, թափահարենք կաթա, թափահարենք կաթային, կաթա Սիմոնյան, ձեր ծափահարությունը եւ շնորհակենք այսօրվա երեկոն։ Ուրեմն ասեմ, որ այսօրվա երեկոյին հատուկ հրավիրված հյուրեր ունենք Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Չեք հավատում։ Եկեք բոլորս բարձր ծափահարությունների ներքո այստեղ հրավիրենք մեր հայ ազգի պարծանք Քիմ Քարդաշյան եւ նրա շոկոլադե ամուսին Քանյե Ուեսթ։ Եկեք։ Դոժեմ ասում ես իրանք են հետ։ Այս Քանյեն է, ուղղակի դեմքը ժավելա դրա համար, դա մի քիչ սպիտակին է։ Ուշիղ ինչի՞ համար ես կանչել կասես։ Իսի մեջ 5000 դոլար փող կա։ Հա, բայց ինչ պիտի անեմ։ Իմը դու Քիմ Քարդաշյանն ես ու շնորհավորում ես նորապսակներին անգլերենով դժվար է։ Բայց ես շնորհավոր եմ, ես չեմ շնորհավորի մի հատ։ Ինչո՞ւ։ Քիմ Քարդաշյան։ Hi. Hi. Hi everyone. Van. I'm so happy to be here. Yeah. My congratulations to this wonderful couple. Couple. Երբոն չգիտեմ, ի՞նչ ասեմ շատ։ Լսի մոտ, բարեմաբար չես կարող ասես, ասենք, ասա ոտը սխերով լինի ձեր օջախում։ Չեմ կարող, ուշեղ չես խոսում, ես դա ի՞նչ դժվար է։ Անգլերենով դժվար ասել ոտը սխերով լինի ձեր օջախում, դավայ գնաց։ My food. My food be lucky in your home ջախ in your home ջախ Մի բարձի ծերանակ Ովայ մուշիղ դժվար բաներ ես ասում Get old on the same pillow Save old ձեր կյանքում չտեսնեք Ուշիղ Save old ձեր կյանքում չտեսնեք Never see Obama days. Քիմ Քարդաշյան, ձեր ծափահարությունները, իսկ հիմա եկեք բոլորս խոսքը տրամադրենք մեր ազգի փեսա Քանյե Ուեսթին. My husband Kanye is here with me and he also has a speech to make. Kanye, say something, honey. Բարլուսես. Հայրը խոսում։ Հա, ես խոսում եմ հայրեն, որովհետև իմ կինը հայ է։ Ու ոնց կարելի է ապրել Լոս Անջելեսում ու հայրը խոսան չի։ Օգտվելով արդից ես էլ եմ ուզում շնորհավորել, այս հարսանիքի հետ կապված, ուզում եմ մեսին վերջի գրած ռեպերից մեկը նվիրեմ, որը գրել եմ ես Իմանուշ Հայաստանի բանաստեղծության հիման վրա։ Քանյե Ուեսթ, ձեր ծափահարությունները։ Դու մեր։ Գնաց։ Ես Իմանուշ գլենտելի արևա համփայփն եմ սիրում Քանտրի բանջո գիտարների խոխման մալարն եմ սիրում Բալարան նման կակաշների սպիտակավուն փոշին վարման Հոլիվուդյան աղջիկների հեզաչկում պարն եմ սիրում Ուր էլ լինեմ չեմ մոռանա Թուպակի ռեպերը մեծ չեմ մոռանա աղջիկ դարձած աներոջս դոշերը մեծ Ինչքան էլ սուր կոմենտ գրեն ինստայի ֆաները մեծ Էլի ես հորթ ու անթասիբ իմ Քարդաշյան յարն եմ սիրում Իմ սևամորթ սրտի համար ոչ մի ուրիշ աղջիկ չկա Քարդաշյան քույրերի նման Ռեալիտի անող չկա աշխարհացի Քարդաշյանի նման ճերմակ կոմա չկա ինչպես անաս պարկի ճամփա ես քո մասի սարն եմ սիրում ասեք գնում ենք այն հրաչյաս տեղը հա սիրելի բարեկամներ ինչպես ասում են ինչ ունի սկիզբ ունի նաև ավարտ Եկեք բոլորս միասին ծափահարենք ու ճանապարհենք մեր զույգին։ Թող որ գնան հյուրանոց, ու ողջ գիշեր թող որ լսվի մահճակալի ճրճրոց։ Իսկ մենք ասենք բարի գիշեր բոլորին, չէ՞ որ արդեն շատ ենք խմել, կորցրել ենք հիմնովին։ Բարի գիշեր բարեկամներ, իսկ այս գեղեցիկ երգը կկատարի նորահայտ երգիչ Արսեն Գրիգորյանը։ Արի Արսեն ջան, արի։ Բարեգիշեր բարեկամներ ձեր ծանոթանեմ Բարեգիշեր հարազատներ ձեր օգում եմ Բարեգիշեր բարեկամներ ձեր ծանոթանեմ Բարեգիշեր հարազատներ ձեր օգում եմ Մենք գնում ենք դուք չգիտենք
սկսայի բեղլու։ Ես մեր ընկերը $100,000 վարկի տակ ամտել, որ մտնի Վարդան Հոպարի աշկը, ու ութանցքես ասում ես բարեգիշեր բարեկամն է։ $100,000, ապուժան։ Ինչա՞։ Ես չհասկացա։ 1000։ Այդ փաստորենը դրուբենը մեզ կապել է, հա, $5,000 Անկեր ջան, որ խնդրեմ մի հատ այդ պիստոլետը կտաս։ Ամբորցան։ Անա դե ճիշտ են ասում էլի։ Չկա այտենց մի հատ հայկական հարսանիք, որ վերջում հարամ չլինի։ Մամայարև ես ենք ռուբոյին գյուլելու եմ, արստել, արա։ Ես էլ եմ այդ մարդես դու քրքի ես Սիրելի անդիսատես, ես մի բան ասեմ, այս ֆուլ հաուսը շուտվանից վերջացած կլիներ, եթե Տամարան սիրարված չլիներ Մուշեղին։ Եկեք պատկերացնենք, որ Տամարան եւ Մուշեղը 4 տարի ամուսնացած են, բայց դեռ չեն ունեցել առաջին ամուսնական գիշեր։ Գնացինք։ Ես ուրջ եմ ասում, եթե այսօր էլ ոչինչ չստացվեք, եթե տեսնեք, ձեր աչքի առաջ ինքնասպան եմ լինելու։ Ոչ։ Չի դիմանում Մոսկվա։ Մուշեղ ջան, այ, եկար։ Գիտես չէ Մուշեղի, ես քեզ համար անակնկալ ունեմ։ Բաժանվում ենք։ Չէ Մուշեղ ջան, ես ուզում եմ, որ մենք այսօր վերջնականապես ամուսնանանք։ Տամարա, ոչ բարով խերով մենք այս 4 տարի է իրար հետ ամուսնացած ենք։ Ունենց որ հոգնածել թող գնանք քնել։ Մուշեղ ջան, ասեմ կարող եմ ինչև քնելդ մի հատ սիրուն ֆիլմ նայենք միասին։ Ինչ ֆիլմ։ Դե բան, կոմեդիա։ Հա, ազգային ժողովին իստենք նայելու։ Չէ, տաստի ջան ծիծաղելի չի, բայց լավն է, արի նստենք։ Հա, լավ, ես սիրում եմ կոմեդիաներ։ Այս դիր, ես շատ կարևոր եմ։ Ես ինչա։ Սա ոնց որ 3D ակնոց է, սա որ դնում ես ոնց որ ամբողջ ֆիլմի գործողությունները քեզ հետ կատարվեն։ Հա, շատ է դա։ «50 оттенков серого». I'm never confused. Hey, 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 Մուշեղ ջան, ասեմ կարող է այսօր վերջապես անենք են ինչ ամեն ամուսնական զույգերը քնելուց առաջ։ Կռվենք։ Աշկա, արի ասեմ։ Մի րոպե, Մուշեղ ջան, չէ, ես կռվել նկատի չունեմ։ Ասեմ, ես ասում եմ, որ մենք դառնանք թրջուններ ու ճախրենք աստղազարդ երկնքով, ու որ մեր ճախրանքի միակ վկան լինի լուսինը, հա։ Հա։ Իշնեմ ապցեկատեր։ Չէ, ի՞նչ ծիտ։ Ինչ ես խոսում, ի՞նչ աստղազարդ երկինք։ Դու աշկից ջերմություն ունես։ Ուսեղ ես ջերմություն չունեմ, ես ջերմության կարիք ունեմ։ Ջերմության կարիք ունես, գազը միացրու նստի վրեն, ես գնացի։ Միրոպե։ Լուսի, դու 4 տարվա ընթացքում չես հասկացել, որ ես 18 պլյուս եմ ուզում։ 18 պլյուս ես, հա ուզում։ 18 պլյուս ես ուզում, YouTube-ով միացրու նայի, թե մեր նորանշանակ վարչապետը ինչ անում նախարարներին։ Այդ 18 պլյուս է։ Մուշեղ ջան, ախր ոնց ես հասկան, մենք 4 տարի է ամուսնացած ենք ու դեռ առաջին ամուսնական գիշեր չենք ունեցել։ Ախր ամոթ է։ Տամարա, մենք ոնց կարանք առաջին ամուսնական գիշեր ունենանք, եթե ես գիշերները աշխատում եմ։ Ոչ կարող տանի քո աշխատանքով քեզ։ Թող չլինի առաջին ամուսնական գիշեր, թող լինի առաջին ցերեկ, կեսօր, խոր տեղանի վրա, լիքի մեջ, բայց մենակ թող լինի։ Ֆանտազիա դուրս եկավ, գիտես։ Բայց թող մնա վաղը։ Ոչ մի վաղը, հենց հիմա ու հենց այսօր։ Տամարա ջան, հասկանում ես, ախր ես այսօր էլ դրանով Ինչ։ Լսի։
Ինչ ասեցի։ Դու ես դրանով զբաղվել ես։ Ուժեղ դու ես, նոր ուրիշի ես սիրել, ոստվուտ ջուջի։ Ա, դե սպանեցիր, ոչ թե ես եմ ուրիշի սիրել, այլ ուրիշներն են ինձ սիրել։ Արավոց ճուշ շեֆը սկանչեց իր ամոթ միած սիրեց, երկու անգամ ճամփին գայիշնիկները բռնեցին, մի 10,000-ի սիրեցին։ Մի անգամ էլ վիրտուալ են սիրել։ Ո՞վ։ Արագա չափը։ Էլ այդքանից հետո էլ էներգիա չկա, բամորոջ։ Շատ լավ, գիտես իմ մոտ մի տեսակ ոնց որ կասկածներ են էլի առաջացել, մտածում եմ կարող ա դու տենց խնդիրներ ունես։ Մի հատ հանգստացի, Տամարա, ես ոչ մի տեսակի խնդիր չունեմ։ Բա ինչ ես ինձ նման փառահեղ կնոջը մերժում, ուժեղ։ Չէ, երևի դու ուզում ես, որ տղատ իր ընկերուն բերի մեզ հետ ծանոթացնելու, ասի ծանոթացի սիրելիս, ես աջ տապանաքարը մամասա, ծախտել պապաս, ես ես ուզում։ Հասորեն, ինչ անում ենք, երեխեքի համար ենք անում։ Հա, լուրջ եմ ասում, առոնց հետին մտքի։ Լավ, Տամարա, ուզում ես կլինի քո առաջին ամուսնական գիշերը, ուղղակի դրամադրող մտնոլորտ չկա, էլի, հասկանում ես։ Ոչ չկա, ոչ չկա, ես ամեն ինչի մասին մտածել եմ։ Եկալա մասը։ Նստի ասեցի։ Ուշերյան, առաջարկում եմ նստի տեղը։ Առաջարկում եմ նախքան հարցակողական գործողություններին անցնելը, խմենք մեր սիրո կենացը, խմենք, հա? Ուղղակի ամեն ինչ ինձ արագ ստացվեց, մտածում եմ կարող ա իմ մոտ չստացվի, Տամարա։ Ոյ, ինչ ես խոսում, ուշեղ, ես քեզ 1000 անգամ ասել եմ, կինը նման ա ավտոմեքենայի, իսկ դու ինչ ես? Վարորդ։ Վարորդ, այսպես ղեկի նման կնոջը գրկում ես, միացնում ես նրա շարժիչը և 125 կիլոմետր ժամ արագությամբ սլանում ես քո սիրո մայրուղով, այսքան բան, խմենք։ Շուրջ ենք գա, չէ՞։ Չէ, արի խմենք։ Կներես, Տամարա ջան, այս ես հիմա չեմ կարա։ Ինչո՞ւ չեմ կարա։ Ինչի՞։ Դու չէիր ասում, որ կինը ավտոմեքենա է, իսկ տղամարդը վարորդ։ Հա, հա, ես ասել եմ։ Այ աղջի ջան, բա դու չգիտես, որ ես խմած ժամանակ ղեկին չեմ նստում։ Հաջողություն, կարող ա բռնել։ Առաջարկում եմ պատկերացնել Full House 40 տարի անց։ Ապելո, ասում եմ 2056 թիմն ա, այս մարդկությունը ինչ ասես ստեղծեց, էլ iPhone, էլ iWatch, iPad, iTaxi, iBullet, ինձ գիտես ինչ ա պետք, այ համբալ։ Ավայց չի ես վիրավորում, որ բիծա։ Քեզ չեմ ասում, արա, ասում եմ ես գիտնականեր եմ ատ այ համբալի եղաստ, ինչ ա, չսեղեցի, որ առնեմ, բերեմ ես կավեում աշխատում։ Հա, մեծացել եմ, ճշում ես ծավում ա, էլ չեմ կարում։ Հա, բա լսիլ են տաթևը ուրա։ Աշկարն աշկարով, դու քո տաթևում, տենց էլ չհասար էլի էդ կնգան։ Ինչ եգելես էլի առաջարկություն անես։ Դա չէ, ինչ առաջարկություն են, Տամարան էր զանգել, տենց ասեց հավաքվեք սրճարանում, որ մեր համար սուրպրիզ ա պատրաստել, տենց գալու ա էլի։ Էլի սուրպրիզ ա։ Սուրպրիզ ա էլի, չէ։ Only you can to make all this world seem right. Տաթև ջան, տարիները քեզ չեմ փոխել։ Դու ոնց հմա իշկայր, տենց է մնացել ես ցավը տանեմ։ Հե՞։ Ես լսողական ապարատս մի քիչ կախում ես, բաս ռեստարտը։ Կլամո։ Հիմա ասա ինչ էիր ասում։ Ասում եմ ոնց ես աղջի, ոնց ես։ Այդ տղան չի զգուրում։
բայց չի փոխվել, գիտես։ Ո՞վ է։ Ռուբո ջան, ես ո՞վ եմ։ Ես եմ աղջի Վելոնա։ Սկլերոզ ունի։ Սկլերոզ։ Հա։ Անհնար է այս կայթար ամեն, Քո կողքին ես եմ իմ պարավել, Ձերածել ու ապրել։ Յա, յա, ես ով քեր է, ես ում եմ տեսնում։ Արսեն, ես ով քեր է։ Աստե ով քեր է, Նախշի ջան, են բարի հրուբոնա, Են Ֆելիքսը լինչ աղե, տաթևը… Այ լիկ աղջի ծավը տան եմ, բարի կյանքում… Հարա ռուբո, հարա բացի մեզ կլերոզ ունի են, ալ իտային իշումա… Եա, տաղին իշումա բացի կեզնից… Այ տղա Ֆելո, հելա դու կեզանից խարձա, հե էլի առաջվանուման տենց կակազում, մակազում ես… Հե արդեն… Դո Ոչ կակազում եմ, ոչ էլ կարում եմ կակազել։ Լավ, քանի հավաքված եք, լասեք տնամով, ինչ է խմում գրան բերեմ։ Այ ռուբո ջան, իզ միած սառը ասպիրինս ես ներսանեմ ես։ Ռուբո ջան, իզ գիտես ինչ ես բերում։ Մի հատ նոշվա, դվայնոյ ու սարուցով։ Բելո դու ինչ ես ուզում նասա տենա, մաղարիչ է, իմ կողմից վրա սիրում եմ։ Մաղարիչը թոր ես ունեց է։ Դա չէ, հարա ինչ թոր։ Ինչում ես 2016 թվի, որ հիպոտեկով տուն էի վերցրե։ Է։ Երեք վերջի մուսմանը սորն էր թվի պրծա։ Հալա։ Հանաս մեպեն էլ բան էլ արնեմ ու հանգիս խեղթով մերն է։ Because you know I'm all about that bass, no trouble. I'm all about that bass, no trouble. I'm all about that bass, no trouble. I'm all about that bass. Ես ոնց եք ծերացել դառնիկներից ջերմին։ Համարիկյան զախո, դու լավ թարմ մնացել ես։ Հա, Տաթև ջան, այսօր պլաստիկ վիրաբուժությունը բոլոր հարցերը լուծում է։ Այ մարդ, ասում եմ մուշեղը պետի սաղլներ։ Ոնց էր հարսանիքի հաջորդ օրը էշեշ ինքնասպան եղավ։ Պետի սաղլներ ես ամեն ինչը տեն արե։ Դա հագստացի։ Պիցա։ Ֆելիքս, ես 40 տարի առանց մուշեղի եմ ապրել, ու ես ամբողջ 40 տարիների ընթացքում այս օրվա մասին եմ երազել։ Ինչի՞, գնում ես այն աշխարհ։ Չէ, Լիկա ջան, չերազես, դեռ ոչ։ Պարզապես ես մի սարք եմ ձեռք բերել, որի միջոցով մենք կարող ենք կապվել հանդերձել աշխարհի հետ։ Ոյ։ Այո, ու այստեղ կկանչենք մուշեղի հոգուն։ Գնացին, ձեռքը դրեցի։ Այստեղ։ Հա։ Ես պենսիոն եմ, պենսիոն եմ։ Այստեղ եմ կանչում մուշեղ Դանիելյանի հոգուն։ Մուշեղ, դու այստեղ ես։ Մուշեղ, այ։ Գիտա։ Ոսկա, ոտիկ չկա, ոտիկ չկա։ Ոտիկ չկա։ Ոտիկ չկա։ Ոտիկ չկա։ Ոտիկ չկա։ Ոտիկ Ես ո՞նց հայտնվեց այստեղ։ Մուշեղ ջան, ես եմ ոնց որ մենք բոլորս քեզ կանչել ենք, ուզում եի իմանալ դու հիմա դժողքում ես թե դրախտում։ Դե որտեղ պետք է լինեմ։ Ինքնասպան լինելուց հետո պարզ չի որ դժողքում։ Ոյ կորանամ ես։ Քեզ այդտեղ նեղում են։ Մի հատ հանգստացեք։ Այստեղ ոչ մեկ էլ ինձ չի նեղում։ Ճիշտ է, սկզբից որ ընկա դժողք, միանգամից բռնեցին, կախեցին թոնիրը։ Տակս կրակ վառեցին, այնքան վառեցին, վառեցին, միջև որ շեֆը ինձ նկատեց ու տարավ իր մոտ աշխատելու։ Մուշեղ ջան, բա հիմա ինչ ես աշխատում որ։ Դե շեֆի մոտ շոֆերություն եմ անում, մեկ-մեկ էլ տաքսավատ եմ անում։ Լավ, հերիքա ես ինձանից պատմեմ, հլը դուք ձեզանից պատմեք, ես ինչ ա վիճակները, Ֆելո, այ բիձա։ Հլը պատմի, ոնց ես։ Լավ եմ, Մուշեղ ջան, շատ լավ եմ, ամեն տարի եթում եմ Բաքու, Նավթի վաննաներ եմ ընդունում, պոպոկի նման առողջ եմ։ Բաքու։ Հա, Բաքու։ Հա, ինքը խաբար չի։ Բաքու մեռնելուց հետո հայրը հասան Բաքու։ Յո։ Բա։ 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 Ոլոջուք։ Ասեմ։ Չէ դե։ Հիմա, հիմա Հայաստանը ծովի ծովա։ Եվ որ Հայաստանը ծովի ծովա, բա նախագահը ով է։ Տիգրան Մեծը։ Նազենի Հովանիսյանը։
Բայց ինչի՞ հենց ինքը։ Որտե՞վ ինքը ամենախելացին է։ Այ քեզ բան։ Մուշեղ հիմա սաղլն էր, հաստատ մոստից թռել էր։ Հայաստանի Հանրապետության նախագահը Եվայի ցեղի ներկայացուցիչա։ Հլա ասեք, պատմեք տենամ ես 2056 թվինով գնաց Եվրատեսիլ։ Էն այն լիդուշիկը գնաց։ Ասա մեծ կնիկ ես, ինչ ես փոչդ խոզել են գերջայների խելքին։ Արագին ասպիրինի մետրոլնիկա։ Յա, ռուք ջան։ Ստեր ասպես մուշեր ճախծվեն մի տարելի ծավը, տարես ծելերի ճապարիք ուդեմ ուզելու մի տարելի ծավը։ Հանգստացի լ Մուշեղին ես եմ այստեղ կանչել, մի հատ հավաքի դրա։ Հասա փուսը հավաքի լա։ Աստված։ Մուշեղ ջան։ Գիտես ոնց է, ցինց։ Նա՞ց դիտ է գալիս։ Ես ուզում եմ քեզ հարց տալ, գիտես։ Ուզում եմ իմանալ, ինչի՞ դու մեր հենց ամուսնության հաջորդ օրը ինքնասպան եղար ու ոչ ավել, ոչ պակաս ընկար դժոխք։ Այլե։ Դամարա, մի բան ասեմ, լավ իմացի։ Մարդիկ ոչ թե մեռնելուց հետո են դժոխք ընկնում, այլ ամուսնանալուց հետո։ Ոչ ամուսնությունը քեզ համար դժոխք է։ Հա, ամուսնությունը դժոխք է։ Դժոխք է նա, որ ամուսնության հաջորդ առավոտյան կնոջդ առաջի անգամ տենում ես առած մեյքափի։ Դժոխք է նա, որ կնոջդ ապրես առնում, տունես առնում, ոսկեղեն ես առնում, բայց ինքը ասում է մեկը, ասում է, մի օր չեղավ իս ծաղիկ նվիրես։ Այդ է դժոխքը։ Ամուսնությունը տեսող, տեղով դժոխք է։ Դա հանգստացի մի հատ։ Բայց ուրեմն դու իմ պատճառով ես ինքնասպան եղել։ Հա հենց քո։ Իմ ապրելը իմաստ ունի։ Չի կարող։ Հələ մի հատ հանեք։ Դամարա, ի՞նչ է գալու։ Այ աղջիկ ջան։ Դամարա։ Դամարա։ Դանիելյան մուշեղ։ Մոտեցեք դժոխքի դարպասներին։ Ի՞նչ է եղել Նիկոլ։ Ձեզ այստեղ Դամարա անունով կինա հարցնում։ Ոստի մի բան արեք Դամարային արտացեք, դե չէ Դամարա որ եկավ դժոխք, դժոխքի համարից կարես կմարկածի։ Դու դարի Դամարի, դու դարի Հետ անպայման, մենք մտրում ենք օթեպան, ու հաճախ տնևացում։ Ընկերներ ու ազգական, բարեկամ ու հարևան, մեզ օգնում են այդ հարցում։ Լուսավոր ու արևքո, բարձր որ չմտնի քո, լինի գազ ու լինի լույս։ Ում դեպի մսույս նայող, սա պատրաստ ենք լիքը փո, որոն են անքուլ հարուս։ Hey!